Բարիկալուստ ընդանյական ծննդյան կենտրոն Glendale Memorial Hospital եւ Health Center. Ողջույն է Բարիկալուստ Dignity Health Glendale Memorial հիվանդանոց. Շնորհակալ ենք, որ ժամանակ եք գտել ձեր երեխայի ծննդյան համար դիտարկելու մեր հիվանդանոցը. Մեր նպատակն է օգնել ձեզ ապահով ծննդաբերել միայն ժամանակ ձեզ կարեկից խնամ դրամադրելով. Ավելի քան 90 տարի շարունակ Գլենդելի հուշահամալիրը ծառայել է Գլենդելին, Adwater գյուղին եւ հարակից համայնքներին, առաջարկելով ծննդօգնության համապարփակ խնամք։ Մեր նախաձննդյան ծառայությունները նախատեսված են ապագա մայրերի կարիքները բավարարելու համար եւ տատանվում են նախաձննդյան թեստավորումից մինչեւ բարձր ռիսկային հեղության աջակցություն։ Բացի այդ, դուք կարող եք ներբեռնել Dignity Health My Baby հավելվածը, հետ ծննդյան նախանշանները, հանդիպումները, ռեկորդային կերակրումները, երեխայի քաշի ավելացումը եւ ավելին։ Երբ պատրաստ լինեք երեխային ծննդաբերել, կամ եթե վաղաժամ ծննդաբերության ցավեր կամ նեղություններ եք ունենում, եկեք մեր շտաբ օգնության սենյակ, որը գտնվում է Las Feliz-ում, այն բաց է 24 ժամ։ Մենք միշտ պատրաստ ենք օգնել։ Մենք խրախուսում ենք նախնական գրանցվել մինչ հղիության 7-րդ ամիսը, կամ առցանց, կամ անձամբ։ Միշտ լավ գաղափար է պահպանել ձեր ապահովագրական քարտը, նկարը հաստատող փաստաթուղթը եւ ձեր բժշկի կամ նախաձննդյան մատակարարի անունը, այնպես որ այն ունեք ձերքին, երբ հասնեք հիվանդանոց։ Եթե պլանավորված եք այնպիսի կտրվածք, ինչպիսին է C-սեկցիան, ապա սովորական ժամերին կարող եք գալ մեր գլխավոր հիվանդանոցի մուտքը, Central Bogotá-յում եւ Laurel փողոցում։ Երբ մեծ օրը գալիս է, Glendale-ի հուշահամալիրում կա ընդանյական ծննդյան մի համապարփակ կենտրոն։ Աշխատանքային եւ ծննդաբերական սենյակները նախատեսված են ձեր հարմարավետության համար։ Եվ եթե դրանք անհրաժեշտ լինեն, մեր կենտրոնին աջակցում են հատուկ վիրահատական սենյակները։ Աջակցվում են մեր խորհրդի կոմից սերտիֆիկացված OBGYN-ների կոմից, ովքեր տեղում են 24 ժամ մեր հիվաններին խնամելու համար։ Երբ ձեր երեխային առաքեք այստեղ, դուք կստանաք հատուկ խնամքին, նույնիսկ նորածինի գալուց հետո։ Մենք խրախուսում ենք երեխայի կապը մաշկի հետ, մաշկի եւ կրծքով կերակրման հետ։ Մեր զույգերի խնամքի ծառայությունները ապահովում են, որ դուք եւ ձեր երեխաները միասին հոգտանեք։ Եթե ձեր երեխան կյանքի խնայող խնամքի կամ լրացուցիչ աջակցության կարիք ունի, Glendale-ի հուշահամալիրը պատրաստ է ձեր երեխային գերազանց խնամք ցուցաբերել։ Մեր երրորդ մակարդակի NICU-ն առաջադեմ տեխնոլոգիայի առաջարկում Board Certified Neonatologist-ով ապահովելով ձեր երեխայի լավագույն խնամքը։ Ձեր նորածինը կստանա սկրինինգային թեստեր նախքան հիվանդանոցը մեկնելը։ Մեր հատուկ պատրաստված լակտացիայի մասնակիցները աջակցություն են առաջարկում մայրիկներին, որպեսզի նրանք կարողանան հաջողությամբ կրծքով կերակրել իրենց նորածիններին։ Մեր թեյի ծառայությունը հատուկ ժամանակ է ձեզ համար հանգստանալու եւ ձեր նոր լրացումը նշելու համար։ Մեր հիվանների, այցելուների եւ անձնակազմի առողջությունն ու անվտանգությունը շարունակում են մնալ չափազանց կարեւոր։ Մենք լրացուցիչ նախազգուշական միջոցներ ենք ձեռնարկում ձեզ եւ ձեր երեխային մշտապես անվտանգ պահելու համար։ Մենք լրջորեն ենք վերաբերվում ձեր երեխայի անվտանգությանը։ Բոլոր նորածինները որպես անվտանգության լրացուցիչ միջոց հագեցած են իրենց մանկական ապարանջանի տակնապով։ Մենք անհամբեր սպասում ենք ձեզ եւ ձեր փոքրիկին ողջունելու Glendale-ի հուշահամալիրում։ Եվ քանի դեռ չենք կարողացել անձամբ հանդիպել ձեզ, այցելեք մեզ առցանց կամ կապվեք մեզ հետ սոցիալական մեդիայի միջոցով։